Փաշինյան Ալիև Կազանյան տետատետից 5 օր անց Հայաստանի վարչապետի աշխատակազմի ղեկավարը տեսնում է խաղաղության պայմանագիրը կնքելու հնարավորություն, ավելի կոնկրետ չհամաձայնեցված 3 կետերը համաձայնեցնելու հնարավորություն։ Մենք նման հնարավորություններ տեսնում ենք։ Ստացվում է հայկական առաջարկը այս պահին համաձայնեցված հոդվածները ստորագրելու ու մնացած հոդվածների քննարկումը շարունակելու վերջնականապես մերժվել է։ Հայաստանն ու Ադրբեջանը շարունակելու են համաձայնագրի նախագծի խմբագրված տարբերակները իրար փոխանցել։ Այս պահին ուրեմն տարբերակները խմբագրված գտնվում են կողմերի մոտ, երբ որ նոր խմբագրումներ եւ տարբերակներ կլինեն, փոխանակություն կլինի, այնպես ինչպես մենք ձեզ բազմից հայտնել ենք, որ փոխանակում է, եւ եթե անհրաժեշտություն լինի նոր հանդիպումներ, դրանք կլինեն։ Բայց աշխատանք դրանք համաձայնեցնելու շուրջ ընդունվում է։ Յուրաքանչյուր կողմը աշխատանք տանում է, բնականաբար։ Կազանյան, Փաշինյան, Ալիև երկկողմ հանդիպումից հետո հայ-ադրբեջանական այլ հանդիպման պայմանավորվածություն չկա։ Մենք բոլոր նման հանդիպումները դրական ենք գնահատում երկխոսության առումով։ Եվ վստահաբար միտված ենք նրան, որպեսզի առաջիկայում այն գործընթացները, որոնք նախաձեռնվել են, եւ խաղաղության պայմանագրի ստորագրումը իրականություն դառնա, կարծում եմ նման շփումները օգուտ տալիս են։ Ամենայն հավանականությամբ հաջորդ հանդիպումը արդեն Հայաստանի ու Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների միջև կլինի։ Նրանց է հանձնարարվել վերջնականացնել խաղաղության պայմանագիրը։ Ինչ է պատրաստ ձիչել Հայաստանը վերջնական համաձայնության հասնելու համար։ Ցանկացած խաղաղության պայմանագիր եւ համաձայնագիր լավ է, երբ որ կան փոխզիջումներ։ Պատրաստ է Հայաստանը հանուն խաղաղության պայմանագրի կնքման հանել սահմանադրությունից անկախության հռչակագրին հղումը։ Հարությունյանը ուղիղ չի պատասխանում։ Հիմա Հայաստանը պատրաստ է սահմանադրության փոփոխության հետ կապված որոշակի քայլերի։ Մենք ասել ենք, որ մենք ունենք կարմիր գծեր եւ դրա մասին հայտնել ենք։ Սահմանադրությունն էլ է կարմիր գծ։ Ես արդեն պատասխանեցի։ Թե ինչի է պատրաստ Հայաստանը տարածաշրջանում հաղորդակցության ուղիների բացման համար, Երևանը պատրաստվում է ներկայացնել թուրք լրագրողներին։ Խորհրդարանում բյուջե 2025-ի քննարկման ժամանակ հարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը հայտնել է, որ մի քանի միջոցառում է կառավարությունը նախատեսում անցկացնել խաղաղության խաչմերուկ նախագիծը տարածաշրջանի երկրներին ներկայացնելու համար, նաև թուրք լրագրողների են հրավիրելու։ Մենք ունենալու ենք իրանցի մեր գործընկերների այց Հայաստան, 4-օրյա այց փորձագիտական, որտեղ նաև խաղաղության խաչմերուկն է քննարկվելու։ Եվ նախատեսում ենք նաև Թուրքիայի մի շարք լրատվամիջոցների ներկայացուցիչների այց, որտեղ նաև խաղաղության խաչմերուկը կներկայացվի։ Ոչ պաշտոնական տեղեկություններով Հայաստան-Ադրբեջան կուլիսային քննարկումներ են գերիների հարցով։ Հայկական կողմը COP29-ին Բաքվում Հայաստանի արտգործնախարարի մասնակցության դիմաց գերիներ է պահանջել։ Ադրբեջանը ըստ հայկական մամուլի տեղեկությունների համաձայնել է։ Նախապայմանների մասին չեմ ուզում խոսել, որովհետև ցանկացած բանակցություններում, երբ որ նախապայմաններ են դրվում, դա շատ լավ տեղ չի տանում։ Ի դեպ, COP29-ի համբավը բարձրացնելու համար Բաքուն 1800 կեղծ օգտահաշիվներ է բացել X սոցիալական ցանցում, փորձելով արդարացնել ՄԱԿ կլիմայական համաժողովը Բաքվում անցկացնելու որոշումը։ Այս մասին ամերիկյան The Washington Post-ն է գրում, հիշեցնելով Ադրբեջանի ցեղասպան գործողությունները։ Կեղտոտ քարոզարշավ ընդդեմ Ադրբեջանի։ Պաշտոնական Բաքուն այսպես է որակել ամերիկյան ազդեցիկ պարբերականի հոդվածը։ Լիլիթ Սարգսյան, Արփի Սուքիասյան, Նորայ Շարբաթյան և Սմբատ Ասլիկյան, Հայլուր։